professore. Anche il discorso ma sto sicurato ma tagliare in padre vai citare ma come che puta per cosa citare lì ti che fa la cina ma sto sicurato ma basta ma non si nato sta դուք ձայնի ձերկվում եք տիկին Վարդանյան, դուք առհասարակ ձայնի ձերկվում եք, երկրորդ անգամ կողտորեն խախտել կանոնակարգը, դուք ձեր իրավունքը ունեք, դուք խոսել եք, 2020 թվականին էլ եք խոսել, հիմա էլ եք անդադար խոսել, բոլոր հնարավոր հարթակներում, իրար 180 աստիճան հակասելով, ընդամենը մարդիկ ուզում են ցույց դնել, թե դուք ինչ եք խոսել ու ինչ եք խոսում հիմա, այնքան ցավոտ է դա, ու այնքան դժվար է Հալելյա, որ չէ կարում չընդհատել, արդեն երկրորդ անգամ, որ բացարձակ ուրեմն լրեք և լսեք ձեր իսկ խոսքը 2020 թվականին և հիմա տիկին Վարդանյան ու բավ է մանիպուլացնեք ու սուտ խոսեք. Վերջ, շարունակեք տիկին Վարդանյան.